Հայաստանում սկսվել է ամենից հոգևոր ժամանակաշրջաններից մեկը՝ մեծ վահքը, բայց քանի որ զուտ հոգևորը պատկերացնել է ավելի բարդ է, քան նյութականը, հայ մարդը սովորաբար կամ ներփորեն շրջանցում է մեծ վահքը, կամ էլ հորինում մի շատ պրակտիկ բացատրություն, պահքն անհրաժեշտ է նիհարելու համար, և մեծ հաշվով դիետայի պես մի բան է։ Հանուն արդարության պետք է նշել, որ մեր իրականության մեջ եղել է նաև մեծ պահքը քաղաքականացնելու փորձեր, եղել է նաև քննադատություն հոգևորն ու աշխարհիկը խառնելու համար։ Այնպես է, որ մեծ պահքի շրջանում է նախախնամությունը, աստվածաձուրը, ինքնամաքրման հայդը յուրաքանչյուրիս համար։ Առաջարկում եմ, որ ամեն մեկը իրենք նաև գնան ինքնամաքրման ճանապարհով։ Գուցե հայ մարդու պրագմատիկ բնույթն է խորքային պատճառը, որ կան նաև մեծ պահքը որպես մարմնամարզություն կամ հիվանդությունները կանխարգելող միջոցառում ներկայացնող անհատներ։ Ընդ որում, հատկանշական է, որ այս միտումը մեր հասարակության մեջ միայն աճում է։ Երբ որ մենք հակված ենք որկրամոլության և ասենք շատ ուտում ենք, դրա վնասը կայանում է նրանում, որ դրանից մթագնում է մեր միտքը։ Մեծ պահքի վրա իրենց բացասական ազդեցություն են թողնում նաև նախընտրական թեժգրքերը, իսկ քանի որ մարդկանց հոգևոր խոստումներ ոչ մի քաղաքական գործիչ երբևէ չի տվել, նյութական խնդիրները մի կողմից չափազանցվում են, մյուս կողմից մեկ անգամ էլ հնչում որպես խոստում, իսկ նախընտրական աղմուկը միայն կարող է շեղել հոգևոր կենտրոնացման ձգտողներին։ Подайте что-нибудь на пропитание бывшему депутату Государственной Думы. Гениально. Кон гениально. У вас талант к нищенству заложен с детства. Правда? Ну, конечно. Ага. Идите и без денег не возвращайтесь. Թեև մեծ պահքը քրիստոնեության ամենից առանցքային իրադարձություններից է, այդուհանդերձ հաճախ նույնիսկ եկեղեցու սպասավորներն այնպես են ներկայացնում մեծ պահքի խորուրդը, որ այն թվում է անհասկանալի ու նույնիսկ մտածածին, ինչն էլ ի վերջո ստիպում է մարդկանց պրագմատիկ բացատրություններ հորինել։ Պահքի նպատակը հոգևորի մեջ զորանալը, մեղքերի համար ապաշխարելը, փրկության հասնելը, այսինքն հոգումաքրությունը, սրբությունը և դեպի Աստված բարձրանալը։ Այնինչ խոսելով քրիստոնեության մասին, առավել ևս քրիստոնեություն դնելով ազգային ինքնագիտակցության հիմքերում և չանցնելով տարական ինքնամաքրման գործընթացը, վերածվում ենք մի բանի, որ վախենալու է։ Լում հետ պետք է խոսեմ, օհորմած հոգի հորս հետ եմ խոսում։ Բա որը հերդ։ Հրես, մտիկ դուր, էստեղա։ Սատանայա! Սատանայա! Միշտ էլ նյութականն ու մարմնավորն ավելի հեշտ ընկալելի են, իսկ մեծ պահքը այն շրջանն է, որ կարող է մեզ հիշեցնել այլ չափման մասին։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։